ռազմական ուղով մեզ ինչ որ բան թելադրել կամ պարտադրել։ As you know, we Armenians are very kind people, but unfortunately, Azeris every time try to compel us to do something. Եվ որպես զինված ուժերի գլխավոր շտաբի պետ ես ներկայացնում եմ, որ զինված ուժերը կշարունակեն հայրենիքի ռազմական անվտանգության բոլոր միջոցառումների իրականացումը։ And as the Chief of Defense of the Armed Forces of the Republic of Armenia, I will assure you that Armenian Armed Forces will continue the protection of the Republic of Armenia and will take all the necessary measures. Ես ձեր ուշադրությունն եմ հրավիրում նաև հակառակորդի Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների, նրանց զինծառայողների վայրագությունների վրա, որոնք իրագործել են մեր մարտական դիրքերում մեր զինծառայողների, նույնիսկ այդ թվում կին զինծառայողների նկատմամբ։ I would like to pay your attention on the atrocities that Azeri Armed Forces made with our soldiers, even with the women. Ու այդ նկարները եւ էլեկտրոնային տեսանյութը ես իմ հեռախոսում բջջային ունեմ, որը բրիֆինգի ավարտից հետո ըստ ձեր ցանկության կարող եմ նաեւ ցուցադրել։ Ու նաեւ ասում եմ, որ այնտեղ կան այնպիսի վայրագություններ, որ կարող են մարդիկ չկարողանալ դիտել այդ վայրագությունները։ In my phone I have some videos of this kind of atrocities, and after this briefing I can share it with you and show it to you. And I would like to stress that a terrible type of atrocities there, and maybe someone cannot watch this type of videos. Եվ ուզում եմ նաև նշել, որ ոչ մի պետության ռազմական ուժ, զորք, ստորաբաժանում, զինծառայող իրավունք չունի հակառակ կողմի, հակառակորդի նկատմամբ նմանատիպ վայրագություններ ցուցաբերել։ And I would like to stress that no one, I mean internationally, and no army have no right to do this type of atrocities. Դա միջազգային մարդասիրական իրավունքի կոպիտ խախտում է։ It's a worst breakage of international humanitarian law. Այդքանը, շնորհակալություն, պատրաստ եմ պատասխանելու ձեր հարցերին։ Thank you very much. Ready for Q&A session. General, thank you very much for this briefing. I'm wondering if you can tell us whether this is one of the areas where Azerbaijani forces made further advances into Armenian territory. Շնորհակալություն հարցի համար, պատասխանեմ ձեր հարցին։ Այո, եթե մենք գտնվում ենք այստեղ, ապա դա այն ուղղությունն է, որտեղ հակառակորդը իր հարձակողական գործողությունների արդյունքում ունեցել է որոշակի հաջողություններ եւ մխրճվել Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք 8.5 կիլոմետր լայնությամբ ճակատով մինչև 7.5 կիլոմետր խորությամբ։ Thank you very much for the question. Yes, if we are here in this place, I would like to tell you that the adversary infiltrated in this direction also and had some kind of success, 8.5 kilometers within the territory of the Republic of Armenia. Եվ նաև ուզում եմ նշել, որ այդ մխրճումները հակառակորդի Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի կողմից իրականացվել են խմբերով, ջոկատներով եւ դրանց որոշակի խմբեր ջոկատներ նաև գտնվում են մեր ստորաբաժանումների անմիջական հսկողության տակ, նաև շրջափակումների մեջ։ I would like to tell you that մեր ստորաբաժանումների անմիջական հսկողության տակ, նաև շրջափակումների մեջ։ I would like to tell you that this kind of infiltration was made by the small groups, divergent groups,
And I would like to tell you that all these groups are monitored by our troops. Ներկա դրությամբ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանման խմբերը գտնվում են Ջերմուկ քաղաքի մատույցներից 4.5 կիլոմետր հեռավորության վրա։ As of this moment, the groups of the Azeri armed forces in 4.5 kilometers from city of Ջերմուկ. Շնորհակալություն։ Thank you. Thank you, General, for this briefing. I have a question about the infrastructures. You told us that there was many damages to infrastructures. Could you be a little bit more precise? Շնորհակալություն հարցում էինք, ասում եմ ենթակառուցվածքների մասով հարցում եմ, ինչպիսի հարված է հասցվել ենթակառուցվածքներին, ինչ Շնորհակալություն հարցի համար, ենթակառուցվածքներին հարվածների հասցման մասով մենք անմիջապես Ջերմուկ քաղաքում ձեզ ցույց կտանք այն վայրերը, որտեղին հակառակորդը հասցրել է հարվածներ։ Հարվածների ժամանակ կիրառել է ինչպես ռեակտիվ հրետանի, այնպես էլ անօդաչու թռչող սարքեր հարվածային։ Thank you very much, Your Excellency, for your question. Concerning the infrastructure, we'll show you in the city that the places were targeted by the Azeri armed forces. And by the way, they used both reactive artillery and combat UAVs. Մասնավորապես կարող եմ նշել, որ Ջերմուկ քաղաքում հարված է հասցվել նաև ճոպանուղուն, որը որպես առողջարանային կենտրոն ունենալով տարբեր երկրներից, պետություններից այստեղ հանգստացող անձնակազմ ու ճոպանուղի հարվածի արդյունքում ներկա դրությամբ Ջերմուկ քաղաքը կարելի է ասած պետություններից, երկրներից ներկայացուցիչներ չկան, բացակայում են։ And I would like also to stress that the Azeri armed forces striked also a roadway of city of Ջերմուկ, and as I said earlier, it's a resort city, you know, and a lot of tourists was here. And I will tell you that right now, of course, here is no one. Եվ ճոպանուղու տարածքում, եթե դիտարկում եք մանկական հրապարակներ եւ քանի որ տարհանում իրականացված չէր Ջերմուկ քաղաքից, ժողովուրդը եւ հանգստացող տարբեր պետություններից, երկրներից ներկայացուցիչներ գտնվում էին քաղաքում։ And when it all started, you see on a picture also the playground for kids was targeted, and during these bombs and the shelling, all the people all the tourists and all the local population was here in the city at that time. There was no evacuation. Thank you very much. Thank you, General. Could you please precise, you mentioned that atrocity were committed and that you were going to share the video later on. Could you tell us and precise whether those atrocity was committed here around this area or not? Հանցագործությունների մասին խոսեցիք պատերազմական, որ իրականացվել են, դուք կարող եք ասել այդ հանցագործությունները այս տարածքում են եղել, թե չէ։ Ոսկե գնում է, այստեղի մասին, թե չէ։ Շնորհակալություն հարցի համար։ Thank you very much. Հանցագործությունները իրականացվել են բոլոր հարձակման ուղղություններում։ The atrocities were in all 6 directions. Could you give a little bit more precise idea what you mean, that we understand it? You mean atrocities? Yes. Մի քիչ ասում այդ հանցագործությունների մասին բացեք էլի, դա տանջանքների են ենթարկել, ասում է ինչ են արել, գլխատում է եղել, ինչ են արել։ Շնորհակալություն հարցի համար, ես բրիֆինգի ավարտից հետո ձեզ ցույց կտամ այդ տեսահոլովակը, որտեղ նաև բառեր չեմ գտնում նկարագրելու, ինչպես են նրանք մասնատել
կին զինծառայողին, կտրել են ոտքերը, կտրել են մատերը, տկլորացրել են եւ դա վայրագության վերջին աստիճանն է։ As I told you, after this briefing, I will show you a video, but I would like to mention that, just as an example, they just cut the legs, fingers, and the body of these women service, just for your information. Thank you very much for the briefing. I think it's important that we really see it here on the spot. You see the Azeri side claims that they only target military objects and not civilian infrastructure. Do you have the feeling that the attack here in Ջերմուկ was really also decided because this is, as you said, a well-known resort, and this was a deliberate intention to go also into a civilian infrastructure? Ադրբեջանական կողմը պնդել է, որ ինքը ոնց որ չի թիրախավորվել քաղաքացիական ենթակառուցվածքները, միայն թիրախավորել է զինվորականները, եւ ձեր կարծիքով, որ դուք ասացիք Ջերմուկի մասին, որ ինքը ռեզորտ արի է, ինքը արել է հատուկ նաեւ այս տարածքների խփելու համար, որ այդ ռեզուլտատը ստանա եւ քաղաքացիական ինֆրաստրուկտուրային է խփել ստեղ։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները որպես նշանակետեր ընտրել են նաև քաղաքացիական ենթակառուցվածքները, ինչու կարող եմ հիմնավորել, որովհետև սկզբից էլ նշեցի, որ Ջերմուկ քաղաքը ինքը միջազգային կարգավիճակով առողջարանային կենտրոն է եւ թիրախավորելով Ջերմուկ քաղաքի ենթակառուցվածքները Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը հետապնդել է իրենց նպատակներից կարելի է նաև նշած հիմնական կարևորը լուրջ տնտեսական հարվածներ հասցնել Հայաստանի Հանրապետությանը։ Thank you very much for a question. Definitely, Azeri armed forces targeted also civilian infrastructure, and I would like to say that they choose also the civilian infrastructure, and as I stressed, especially the city of Ջերմուկ as one of the main resorts of the Armenia, also to hit Armenia economically. Thank you very much, General, for your report. I would like to make a few questions. First of all, I assume that the enemy infiltrated on Tuesday morning. Is that correct? And the other question is, how long did they stay here, and which day or which time did they retreat? The second question is, how far they retreated? Where are they now? And the third question is, how far are we from the border, or from what you consider the border? How far are we here in Ջերմուկ, to have an idea of how many kilometers they approach, and where are they now? Thank you. Մի քանի հարց ունեմ, ասում պարոն գեներալ, ձեզ առաջինը, ասում եմ, ձեր ասածից ստացվում է, որ նրանք ներթափանցել են Հայաստանի տարածք երեքշաբթի առավոտյան, գիշերվանից սկսած, ինչքան են նրանք Ջերմուկում այս տարածաշրջանում մնացել եւ հետո մեր կողմից հետ մղվել եւ ինչ հեռավորության վրա են գտնվում ներկայումս։ Շնորհակալություն հարցի համար։ Ռազմական գործողությունների անմիջական սկզբից վարելով դիրքային մարտեր մեր ստորաբաժանումները ետ էին մղում հակառակորդի գերակշռող ուժերի հարձակումները։ Օրվա ընթացքում որոշ ուղղություններում նաև հաշվի առնելով նրանց գերակշռությունը, հակառակորդի ստորաբաժանումների գերակշռությունը, որոշ մարտական դիրքեր մենք կորցրել ենք, որն էլ հիմք է ընդունվել ու հակառակորդը կարողացել է այդ ճեղքվածքներով ներթափանցել իր հարյուրավոր ու ավելի մեծ քանակությամբ ստորաբաժանումներով մեր պաշտպանության խորքը եւ որոշ ուղղություններում նաև
մեր ստորաբաժանումների ակտիվ գործողությունների արդյունքում, ինչպես Ջերմուկի ուղղությամբ, այնպես էլ Հայաստանի Հանրապետության հարավ-արևելյան, արևելյան մյուս ուղղություններում հաջողվել է հակառակորդին ետ շպրտել ելման դիրքեր, այն ինչ ես ներկայացրել եմ Ջերմուկ քաղաքի ուղղությամբ հակառակորդի մխրճման խորության մասով, դա տեղի է ունեցել սկսած 12-ից լույս 13-ի գիշերը մինչև հրադադարի ռեժիմը հաստատելը։ Շնորհակալություն։ From the very beginning of this offensive of the Azeri armed forces, our forces fought with them, started the fight with them. Unfortunately, in some places we lost some positions, and using this opportunity, Azeris, and then these gaps, Azeris started to infiltrate with hundreds of the special forces into our territory. And as I mentioned, later in Ջերմուկ and also in other directions, we succeeded to fight back some of our territories. And how far are we from the Ինչքան հեռու ենք գտնվում սահմանից իրանք։ You mean in the Republic of Armenia? Ստեղից մինչև սահման։ Ջերմուկ քաղաքից մինչև սահման, մինչև ռազմական գործողությունների սկսվելը հակառակորդի հեռավորությունը եղել է 11-12 կիլոմետր։ Իսկ ներկա դրությամբ Ջերմուկ քաղաքից հակառակորդը գտնվում է 4.5 կիլոմետր հեռավորության վրա։ Before starting these activities, the border from city of Ջերմուկ was 11-12 kilometers. Right now, the adversary in 4.5 kilometers from here. Այո, շատ մոտիկ է եւ նաեւ մենք ցույց կտանք հակառակորդի գտնվելու տեղը ներկայությամբ անմիջապես Արմենիա հյուրանոցից մոտակայքից դիտարկվում է հակառակորդի գտնվելու տեղը։ They are very close, as you mentioned, and we'll show you from this area where the adversary right now from Armenia hotel. You will see. Thank you so much for this briefing and for actually organizing this and having us here, because that's really important to be able to witness ourselves. But one question, you mentioned that when the whole attack started, the city was full of life, but the question is, have people been evacuated since? Շնորհակալություն շատ նմանատիպ բրիֆինգը կազմակերպելու համար, մեզ համար շատ կարևոր է ստանալ նմանատիպ տեղեկատվություն։ Դուք ասացիք, որ Ջերմուկ քաղաքը, երբ որ այս ամեն ինչը սկսվեց, ամբողջությամբ տուրիստներով ու բնակչությամբ լի էր, էվակուացիա կազմակերպվել է, դրանից հետո ոնց է կազմակերպել այդ ամեն ինչը։ Այդ հարցերը զինված ուժերի գլխավոր շտաբի պետի համապատասխան իրավասություններից դուրս է գտնվում եւ եթե կցանկանաք հարցին կպատասխանի Վայոց ձորի մարզպետը, պարոն Գրիգորյանը։ The issues of evacuation and all this stuff are out of our competency, of the armed forces competency, and in your question will respond a governor of Vayos Dormars. Շնորհակալություն հարգելի գործընկերներ, շնորհակալություն հարյուրական դեսպաններ, կցորդներ ռազմական, շատերիդ հետ արդեն Ջերմուկում հանդիպումներ ենք ունեցել նախկինում, շատերիդ ստեղ լավ ժամանակ ենք հասկացրել, հանգստացել եք ցավոք, այսօր այս դժվար առիթով հանդիպում ենք Ջերմուկին, շնորհակալ եմ բոլորիդ հետաքրքրության համար նաև աջակցության, ինչ վերաբերում է հարցին, կոնկրետ Ջերմուկ համայնքում sorry. Excellencies, dear ladies and gentlemen, colleagues, thank you very much for coming today to Ջերմուկ. Previously, we had a chance to meet to each other, to spend a good time here in this beautiful city. Concerning your question, ma'am. Բնակչության տեղահանման, տարահանման հետ կապված ըստ էության միջոցառումները, քանի որ մենք չենք սպասել որևէ դեպքում, որ պիտի Ջերմուկ քաղաքի
քաղաքացիական եւ այլ ենթակառուցվածքների վրա չի վերաբերում զինվորական լինի հարվածներ, դրա համար մենք անակնկալի ենք եկել, չնայած որ բոլոր հնարավոր միջոցառումները օրենքով սահմանված իրականացվել են։ Ըստ էության բնակիչների մի մասը տեղափոխվել են պաշտպանական վայրեր, ապաստարաններ եւ այլն, իսկ մյուս մասը բնակիչների տեղափոխվել են մոտիկ անվտանգ տարածքներ։ Տարածքների եւ այլնի վերաբերյալ որտեղ են տեղափոխվել, չեմ ուզենա ներկայացնել որևէ բան, ըստ էության հաշվի առնելով անվտանգության եւ այլ նորմեր, հաշվի առնելով եւ մեր բնակիչների ապահովությունը, ուզում եմ տեղեկացնել, որ հնարավոր բոլոր միջոցառումներն իրականացվել են, որպեսզի քաղաքացիական բնակիչները լինեն ապահով։ Նաեւ ուզում եմ շեշտել, որ փառք Աստծո, որ մենք քաղաքացիական բնակչության շրջանակներում որևէ կորուստ չենք ունեցել։ Unfortunately, we didn't expect that the Azeri armed forces are going to target also the civilian infrastructure. And we kind of a little bit were surprised, but we organized the evacuation of civilian population from Ջերմուկ in surrounding areas. Unfortunately, I cannot, from the security measures, mention where exactly we move the population from here, but I would like also to stress that thanks to God, we have no losses among the civilian population. And how many? We have no losses. No. How many did you evacuate? Ինչքան մարդ եք էվակուացիա արել Ջերմուկից։ Շնորհակալություն հարգելի դեսպան, ուղղակի բնակիչների ընդհանուր թվի մասին նորից հաշվի առնելով անվտանգության նորմերը չեմ տեղեկացնի, հաշվի առնելով որ մեր տեղեկատվությունը հնարավոր է նաև, բայց արել ենք առնվազն ամեն ձև հնարավոր բոլոր միջոցառումները, որ քաղաքում հիմա քաղաքացիական բնակիչները տեղափոխվեն այլ ապահով վայրեր։ Կասեմ, որ հիմա այս պահին համարյա քաղաքում քաղաքացիական բնակիչներ վտանգավոր գոտում չկա։ Հազարավոր քաղաքացիներ են տեղափոխել այլ վայրեր կամ համատեղ միջոցառումների արդյունքում իրենք են տեղափոխվել։ Եթե կոնկրետ թվականակի եւ այլնի վերաբերյալ տեղեկություն պետք լինի, մենք պատրաստ ենք միջազգային ցանկացած կառույցի գրավոր ներկայացնենք։ Thank you very much, Your Excellency, for a question. Concerning the numbers, I will not go in details, but we are talking about the thousands of people who were evacuated from the city of Ջերմուկ in a safer places. And concerning the concrete numbers, if there will be such a need from the international organizations, we will provide this number. Thank you very much. I would like to know, you mentioned that the Azerbaijani forces came into Armenia for, what is it, 7.5 kilometers? How wide is the stretch? And is this the only place where they crossed the border or also in other places? Շնորհակալություն ասում գեներալ, դուք նշեցիք, որ ադրբեջանական ուժերը թափանցել են Հայաստանի տարածք, մոտավորապես 8.5 կիլոմետր, ասում են երկարությունը, ասեք ինչ չափի երկարությամբ է եկել եւ այլ ուղղություններով էլ ինչ չափով են ներթափանցել, եթե հնարավոր է։ Շնորհակալություն հարցի համար, ես արդեն նշեցի, որ Ջերմուկի ուղղությամբ հակառակորդի ներթափանցման խորությունը, ինչպես նաեւ ճակատը, որը կազմում է 8.5 կիլոմետր, մյուս ուղղություններում, որ բրիֆինգի սկզբնամասում նշեցի նաև արկային 5 ուղղություններ, հակառակորդի Ադրբեջանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումների հաջողությունները այդ ուղղություններում չի կարող համեմատվել Ջերմուկի ուղղությամբ գործողությունների արդյունքում նրանց մխրճման խորությունների հետ, սակայն նաև կան ուղղություններում 1.5-2 կիլոմետր մխրճման խորություններ ներքին հանդի ուղղությամբ, որոշակի նաև դիրքային առավելություն ձեռք է բերել շորժաների ուղղությամբ, մյուս հատվածներում մեզ հաջողվել է հակառակորդին ետ շպրտել։ Եվ իշխանասարի ուղղությամբ որոշակի մոտ կես կիլոմետր խորությամբ հաջողություն։ Շնորհակալություն։ Լայնությունը 7.5 կիլոմետր
So the stretch is about 8.5 kilometers here in this area, in Ջերմուկ area. So I would like to mention also that comparing with Ջերմուկ, in other 5 directions, they had no such a remarkable success. We are talking about from 1 to 2 kilometers infiltration. In Ներքին in Շորժա, in Իշխանասար area, it's about 0.5 kilometers. Thank you. So if I understand correctly, the general explained that you have lost territory. I would like to know whether you had settlements and population living around that areas and what has happened to that population. And also, can you tell us if the schools are currently open in general and if children's education has been affected? Գրավել եւ գտնում է իրանց հսկողության տակ այդ տարածքներում բնակչություն բնակավայրեր կան թե ոչ եւ երկրորդ հարցը ասում է դպրոցները եւ ընդհանրապես կրթական գործընթացը ինչ հարված է ստացել էլի Շնորհակալություն հարցի համար առաջին մասով հարցի տեղեկացնեմ որ այդ տարածքներում որտեղ հիմա ըստ էության առաջ խաղացում է ունեցել ադրբեջանական զորքերը այդտեղ բնակիչներ եւ քաղաքացիական ենթակառուցվածքներ չկան, արոտավայրեր եւ այլ տարածքներ են, ըստ էության դա լրացուցիչ օգտագործման տարածքներ են, որ անասնապահական եւ այլ նպատակներով է օգտագործվում։ Իսկ երկրորդ մասով դպրոցների եւ այլնի հետ կապված տեղեկացնեմ, որ հաշվի առնելով մեր երեխաների անվտանգությունը, նաեւ ձեռնարկված միջոցառումների ամբողջությունը դադարեցվել են դասընթացները, մոտ 506 երեխա այս պահին իրավունք դադարեցված պայմաններում չի ստանում իրակրթության իրավունքը ստիպված եք եղել անվտանգության նորմերի սիրնելով հիմա մտածում ենք այլ միջոցառումներ որպեսզի երեխաների կրթություն ստանալու իրավունքը ապահովենք Coming for the first part of your question, there is no settlements in the population in the areas where Azeri took some advantage, and it's mainly for the agricultural issues. Coming for the second part of your question concerning the education, yes, the education was affected due to these activities, and education right for more than 500 kids were temporarily suspended. But we are thinking to how to reorganize the study process for these kids. Do you have any information about the casualties of civilians and military units in this area? And the second question is that do you think that the Azeri had the pre-planned attack to come inside the Armenian territory, and do you think that they want to be here or they have a tactical attack and maybe they come back? Անկողմնակալություն պարոն Իրանի ներկայացուցիչն է, մի քանի հարց ունի, ասում է նախապես պլանավորված էր ադրբեջանցիների կողմից այս հարձակումը, կարծում եք, եւ ինչ տակտիկական ասում է նշանակություն ունի, միգուցե որոշակի խնդիրներ լուծելուց հետո հետ են գնալու իրենք այստեղից եւ մեկ հարց տվեց նաեւ ասում է թե կորուստների մասով կարողանաք դիֆենչեցնել թե քաղաքացիական թե զինվորականների շրջանում։ Շնորհակալություն հարցի համար։ Միանշանակ ցանկացած օպերացիա, ռազմական գործողություն մարդ դա նախորոք պլանավորվում եւ նախապատրաստվում է։ Of course, all type of combat operations are pre-planned. You should prepare all these type of operations. Տակտիկական նշանակության մասով ես կարող եմ նշել, որ հակառակորդը ունենալով զավթողական քաղաքականություն, զավթողական նպատակներ, միանշանակ նրա խնդիրն է հանդիսանում
Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում ապահովել իր գտնվելը եւ դրա արդյունքում նաեւ ստեղծել համապատասխան ծանր իրավիճակներ, ինչպես ռազմական տեսակետից, այնպես էլ տնտեսական համակարգում եւ ենթակառուցվածքների գործունեության համար։ Կորուստների մասով ես այստեղ չեմ հնչեցնի։ From the tactical point, of course, the Azeris, the adversary, have invasive plans and want to provide their presence in the territory of Armenia, harming our infrastructure, our economy. Coming to the numbers of casualties, I will not speak about the casualties here. It is my understanding that the gentleman to the left is the mayor of the city, right? Yeah. So my question is there any specific reason he is in a uniform? Is he a military, or have there been mobilization, or has there been, I don't know, volunteer groups being armed and prepared to defend? Հարցնում են ասում դուք քաղաքապետն եք, հասկացաք էլի ուրան հարցը տալիս, ասում չի եք դուք ֆորմայով, ասում կարող է մոբիլիզացիա հայտարարվել, ինչն է էլի պատճառը որ։ Բարձր, այո, ես քաղաքապետն եմ, ֆորմայով եմ, որովհետև մենք ունենք խմբեր, որ օգնության են գնում մեր քաղաքացիներից շատ-շատերը տղամարդկանց մասն է խոսքը, ովքեր որ հիմա սահմանում են կանգնած, նրանց օգնում ենք ջրով, հացով, բոլորը զենքով են, ես էլ եմ զենքով, ես էլ եմ սահման բարձրանում իջնում։ Yeah, I'm wearing uniform because we have a groups of people, I mean the local men who support our troops and with all the stuff, I mean starting from the water and all necessary stuff, and we also carrying the guns, so we support our troops, that's why we're wearing uniforms. Yes, one question. Thank you, General, for the briefing. Can you say what is the maximum depth of Azerbaijani shelling, the maximum distance that it has reached into Armenian territory? And secondly, we stopped on the road up here and we saw one projectile that had impacted on the main road. Could you also say something about this one? Thank you. Շնորհակալություն, պարոն գեներալ, հարցս այսպեսին է, որն է ամենամեծ խորությունը, որով Ադրբեջանը թիրախավորել է Հայաստանի Հանրապետության տարածքը, եւ ստեղ գալուց ճանապարհին մենք տեսանք ճանապարհն էր թիրախավորված, ինչ կասեք սրանց մասին։ Խոսման խորությունները։ Խոսման խորությունը ամենաերկարը ինչքան է կարողացել։ Ինչքան է մարտունու խորությունը։ Մարտունու քաղաքի։ Սաման։ Շնորհակալություն հարցի համար։ Ադրբեջանը իր գործողությունների արդյունքում նաև թիրախավորել էր Սևանի ափին, Սևանա լճի ափին գտնվող Մարտունի քաղաքը։ Azerbaijan also during his offensive actions targeted city of Martuni, which is very close to the Lake Sevan. Իսկ ես ճանապարհին որ տեսանք այդ ռակետայի մասին ինչ կասեք այդ խոցման մասին։ Ճանապարհում որ դուք դիտարկել եք այստեղ ներկայանալուց, դա հակառակորդի ռեակտիվ համակարգերից արձակած հրթիռ է, որը Ջերմուկ քաղաքի համապատասխան խորությամբ կարող է թիրախավորվել է այլ նշանակետ, խոցման գերաթռիչքի կամ թերաթռիչքի արդյունքում
խոցել է ճանապարհը։ Concerning the rocket you saw on the road, it was a rocket from the reactive system, and the target was the city of Ջերմուկ, and why it was there, and maybe it was a kind of miscalculation. From a drone? No. I said from reactive. Could you just clarify? You mentioned the city of Martuni, but what was the maximum depth of Խորությունն ուզում իմանամ Մարտունին ինչքան է 20 territory? 10, 15, 20, 25 kilometers? In kilometers, basically. That's the question. կիլոմետրով։ It's about 50 kilometers. 50. Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ հարցերի համար։ Մենք հիմա կարող ենք նաև Ջերմուկ քաղաքի տարածքում դիտարկել հակառակորդի խոցման արդյունքում վնասված մյուս ենթակառուցվածքները։ Շնորհակալություն։ Thank you very much for your questions, and now we'll see in the city of Ջերմուկ that the areas targeted and damaged by the adversary.